Խնամված լինելն է Չերչինյան Cosmetics։ Բարև Մեդինֆորմի բոլոր հեռուստադիտողներին, հարգելիներս այսօր առանձնացրել եմ բնածին արատներից նապաստակի շրթունք, գայլի երախ, այս երկու թեմաները եւ երբ երեխան ծնվում է այս խնդրով, իհարկե ծնողի համար շատ անհասկանալի իրավիճակ է ստեղծվում, ինչ արատ է սա իրենից ներկայացնում, ինչպիսի լուծում սա ունի, ի վերջո այն մտավոր ձևով ազդում է երեխայի վրա, թե ոչ։ Բոլոր այս հարցերի եւ այլ կարեւոր պատասխաններ դուք կլսեք այսօր Մեդինֆորմի շրջանակում, իսկ ես զրուցել եմ եկել Շենքավիթ բժշկական կենտրոնի մեծահասակների փոքրերի դիմացանոթային վիրաբույժ Իրեն Ռաֆայելովայի հետ բարև բժշկուհի։ Ողջույն։ Շնորհակալ եմ, որ մեր զրուցակիցն եք։ Ես եմ շնորհակալ։ Եվ այսպես բժշկուհի բնածին այս արատները կարող են շատ քաոսային իրավիճակ ստեղծել ընտանիքում։ Առաջին հայացքից թվում է, թե այս երեխաները նաև ունեն մտավոր խնդիրներ։ Խնդրեմ խոսեք այս արատներից, արդյոք սրանք միայն արտաքին արատներ են, որոնք ենթակա են շտկման։ Այս արատները հիմնականում իզոլացված են լինում, այսինքն այլ որևէ խնդիրների հետ ոչ միշտ են, շատ քիչ դեպքերում են, որ կարող են համակցվել, այդ իսկ պատճառով մեր պացիենտների ճնշող մեծամասնությունը լիարժեք առողջ երեխաներ են, բացի այս խնդրից, այսինքն այս խնդիրը վերացնելուց հետո նրանք լիարժեք գալիս են դեպի հասարակություն եւ դառնում հասարակության անբաժանելի մաս։ Այո, քանի որ արատը մի քիչ ավելի ընդլայնված է, քան արտաքին տեսքն է, այսինքն այն կարող է ըմպանի հատվածը նույնպես ներգրավել եւ այլն, հետաքրքիր է սա կատարվում է մեկ անգամ հենց նորածնային շրջանում, թե տարիներ անց պետք է կատարել հաջորդ վիրահատությունը։ Արատները տարբեր են լինում եւ մոտեցումները եւ վիրահատությունների քանակն էլ նույնպես կախված է նրանից, թե ինչ ծավալի խնդիր ունենք, հա, այսինքն եթե հնարավոր է մեկ վիրահատությունով լուծել այդ խնդիրը, մենք դա իրականացնում ենք մեկ վիրահատությամբ, իսկ եթե դա չի հաջողում ինչ պատճառներով, սկսած նրանից մեծ արատն է լինում, սկսած նրանից, որ հնարավոր չի այդ մեկ վիրահատության ժամանակ ստանալ այն արդյունքը, որ ակնկալում ենք, այսինքն հիմնական վիրահատությունից բացի հնարավոր են ավելի փոքր ծավալի վիրահատություններ, որոնց արդյունքում որ լիարժեք կշտկվի այդ խնդիրը։ Մի փոքր ուզում եմ վերադառնանք արատի առաջացման խնդրին, արդյոք այն հղիության շրջանում ինչ որ շեշտադրումներ կան, որոնք պետք է հստակ կատարել, որի հետևանքով էլ այն կարող է այսպես երեխայի ձևավորման վրա ազդել։ Ուրեմն խնդիրները առաջանում են հղիության առաջին եռամսյակում, երբ որ ձևավորվում է դիմացնոտային շրջանը։ Պատճառները շատ են, պատճառները կարող են լինել ինչպես գենետիկ, այնպես էլ ոչ գենետիկ եւ այն դեպքերում, երբ որ երեխան արդեն ունենք ծնված ընտանիքում մեկ երեխա այսպիսի խնդրով, մենք խորհուրդ ենք տալիս ծնողներին իրականացնել արդեն գենետիկ հետազոտություն հասկանալու համար հաջորդ բալիկները հնարավոր է այդպիսի խնդիրներ ունենան, թե ոչ։ Իսկ հիմնական պատճառը իհարկե դա վիրուսներն են, հիմնականում դա գրիպի վիրուսն է, որը կարող է ամեն մայրիկ կարող է հիվանդանալ եւ լինել այսպիսի թիրախ։ Այո, բժշկության զարգացմանը զուգընթաց արդյոք կատարելագործվել են այն մեթոդները, որոնք շտկում են այս արատները, դրանք դարձնելով ավելի աննկատ։ Դե իհարկե այս դարաշրջանի 21-րդ դարի նյութերը եւ գործիքները մեզ թույլ են տալիս ստանալ ավելի լավ արդյունք, քան նախկինում։ Իհարկե մենք ինքներս ենք կատարելագործվում եւ ամեն հաջորդ տարի ունենում ենք ավելի լավ արդյունքներ, քան նախկինում ենք գրանցել։ Իրեն Ռաֆայելովա, հետաքրքիր է թե այս արատները հիմնականում մարդկանց մոտ մտայնություն, որ ժառանգական բնույթ են կրում։ Կա այդպիսի տեսակետ բժշկության մեջ, որ սա կարող է նաև լինել ժառանգական։ Այո, միանշանակ կա այդպիսի տեսակետ, դա փաստ է, հա, եւ բացի նրանից, որ դա փաստ է, սա ժառանգում է ինչպես դոմինանտ, այնպես էլ ռեցեսիվ գենով, այսինքն կարող է եւ ընտանիքում համարյա թե, հա, նույն սեռի երեխաներն են կարող ունենալ, կարող են ունենալ այդ 7
նախորդ գաղափարի շրջանակներում նույնպես, այսինքն ունենք ընտանիքներ Հայաստանում, շատ չէ, մի քանի ընտանիք ունենք, որտեղ որ շատ են այսպիսի բալիկներ ծնվում։ Եվ ինչից պետք է խուսափել, կա այսպես խուսափելու կամ պրոֆիլակտիկ որևէ քայլ կատարելու հնարավորություն, որպեսզի չկրկնվի հաջորդ սերնդի մոտ։ Դե եթե դա գենետիկ է, բնականաբար դեռևս ոչ, հուսանք հետագայում արդեն գենային ինժեներիայի շնորհիվ կկարողանան բլոկավորել, հա, այս արատները առաջացնող խրոմոսոմները եւ մենք չենք ունենա այս պատճառով խնդիրներ, դա իհարկե ապագայի հարց է, դա դեռ գործածելի մեթոդ չի, իսկ այն ինչ վերաբերվում է բնածին արատների ոչ գենետիկ, հա, պատճառներից առաջացած դեպքերի, դա իհարկե մայրիկների զգուշությունն է, օգտագործվող դեղորայքներն են, վնասակար սովորույթներն են, որոնք որ պետք է սահմանափակել եւ իսպառ վերացնել հղիությունը պլանավորելուց առաջ, լինել զգույշ, լինել սոնոգրաֆիստ, հա, բժիշկի հսկողության տակ եւ իրականացնել ուլտրաձայնային հետազոտություն այն տեղերում, որտեղ որ լավ արդյունքներ են, լավ ճշգրիտ են, այո, ճիշտ հետազոտություն են իրականացնում, որովհետև մենք ունենում ենք դեպքեր, երբ մի քանի սոնոգրաֆիայից հետո, անգամ դոպլեր հետազոտությունը իրականացնելուց հետո միևնույն է խնդիրը եւ մեծ խնդիրներ չեն բացահայտվում եւ ծնողները իմանում են երեխայի ծնվելուց անմիջապես հետո։ Իհարկե սա ոչ ցանկալի ինֆորմացիան ստանալու ձև է, իհարկե շատ ավելի լավ, երբ որ անգամ եթե կա խնդիր, ծնողը իմանա ծնվելուց առաջ եւ լինի հոգեբանորեն պատրաստ եւ ոչ միայն հոգեբանորեն, այլ պատրաստի այն ամենը, ինչ որ պետք է լինելու երեխայի ծնվելուց հետո եւ չկորցնի ժամանակ։ Այո, բժշկուհի, եւ խոսենք վիրահատական միջամտությունից, արդյոք այն լրիվ կարողանում է կարգավորել այդ դիմացնոտային խնդիրը եւ արտաքին եւ նաեւ ներքին առումով ու հետվիրահատական գործընթացը ինչպես ընթանում փոքրիկի համար նաեւ այս մասին խոսենք։ Իհարկե լավ արդյունքները դեպքից են կախված, այսինքն փոքր արատների դեպքում, երբ որ վիրահատական ծավալը փոքր է եւ բնականաբար մեծ վիրահատական դաշտ չի ընդգրկվում process-ի մեջ եւ բացի դա էլ իհարկե երեխայի անհատական, հա, օրգանիզմի անհատական ռեակցիան այս վիրահատությանը ունենում ենք շատ ավելի լավ արդյունքներ, քան մեծ դեֆեկտների եւ դեֆորմացիաների բարագայում, երբ որ ունենք եւ փափուկ հյուսվածքների եւ ոսկրային հյուսվածքի ծավալուն դեֆորմացիաներ, որոնք որ շտկելու համար իհարկե մի քանի վիրահատություններ են պետք իրականացնել, իսկ վերջնական արդյունքը մեծ ծավալի դեֆորմացիաների դեպքում իհարկե արդեն հասուն տարիքում է իրականացվում, երբ որ ոսկրային պլաստիկաներն են իրականացվում եւ ոսկրային հենքից է հիմնականում կախված, ինչ որ շրթունքին է վերաբերվում, քթի դեֆորմացիային է վերաբերում, ոսկրային հենքից է կախված, թե մենք վիզուալ ինչ էսթետիկ արդյունք ենք ունենալու, հա, այսինքն լիարժեք վերականգնումը մեծ դեֆեկտների դեպքում ժամանակի հարց է, բայց ոչ ոք ապահովագրված չի, մարդիկ կարող են ստանալ կենցաղային տրավմաներ, չգիտեմ, այլ տրավմաներ, որոնք որ կարող են բերել այսպիսի խնդիրների։ Եվ վերջին հարցս, այս արատների վերացման համար կատարվող վիրահատությունները, իդեպ նշեմ հարգելի հեռուստադիտողներ, որ վիրահատական միջամտությունը այս արատների դեպքում միակ ելքն է դիտարկվում, որ տարիքում է այն ավարտվում, այ վերջին վիրահատությունը երբ կարելի է կատարել։ Եթե մենք կոմպլեքսով ենք մոտենում այս հարցին եւ պացիենտը եւ նրա հարազատները գրաֆիկով, հա, գալիս են վիրահատությունների, արդեն 20-21 տարեկան հասակում կարելի է լիարժեք վերջացնել ամբողջական ծավալը, որովհետեւ գանգի ձևավորումը եւ աղջիկների եւ տղաների մոտ ավարտվում է այս ժամկետներում եւ ոսկրապլաստիկ վիրահատությունների անգամ եթե կարիքը կա, այս տարիքում հնարավոր է իրականացնել եւ ստանալ
արդեն ցանկալի արդյունք։ Այո, շնորհակալ եմ բժշկուհի կարևոր ինֆորմացիայի համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Այսօր այսքանը մենք կհանդիպենք։ Կարևորը խնամված լինելն է։ Չերչինյան Cosmetics